Այսօր շատ մեծ նորություն ունենք։ Չինաստանի ամենամեծ ներդրումային ֆոնդերը դիմել են Հոնկոնգի ռեգուլատորին, որպեսզի այնտեղ ստանան Bitcoin-ի spot ETF, ու այդ spot ETF-ը արդեն հաջորդ շաբաթ կարա արդեն հաստատված լինի ու արդեն տրեյդինգը սկսվի դրանով։ Սա այն Չինաստանի մասին է խոսքը, որ վերջին տարիներին երևի մի 10 անգամ արդեն Bitcoin-ը արգել էլա ու ամեն պետություն հատարհատ քիչ-քիչ հիմա հասկանում են, որ չես կարող դու արգելել Bitcoin-ը, դու դրա դեմը չես կարող առնել, ոնց որ օրինակ չես կարող արգելել արևը, չես կարող արգելել քամին, որովհետև ինչ որ պայ դու տնից դուրս ես գալու ու համակերպվելու ես այն իրականության հետ, որ գոյություն ունի Bitcoin, ու դու չես կարող իրան արգելես։ Պետք է ուղղակի իրականությունը ձևափոխես ու հարմարացնես նրան, որ Bitcoin-ը գոյություն ունի։ Այս Bitcoin-ի spot ETF-ը Չինաստանում, որ հաստատվեց, դա էլ իր հերթին մեծ կապիտալ է բերելու շուկա, ու այսօր այդ թեմայով ենք խոսալու։ Մինչև հետ եկեք խոսանք, թե Ամերիկայի Bitcoin spot ETF-ը ինչ ազդեցություն ա ունեցել։ Այս վերջի մի տարվա մեջ, որ կուրսը սենց կտրուկ աճել է, դա եղել է հիմնականում Bitcoin-ի spot ETF-ի շնորհիվ, որը որ Ամերիկայում հաստատվեց, որովհետև Bitcoin-ը աճում է սովորաբար ցիկլերով ու աճում է հալվինգից հետո, որը այս տարի 2024 թվականի ապրիլի 20-ի մոտակայքում է, ու նախորդ անգամները, նախորդ ցիկլերին աճը միշտ գրանցվել է հալվինգից հետո։ Այս անգամ յուրահատուկ էր նրանով, որ շատ մեծ իրադարձություն էր սպասվում Bitcoin-ին առնչվող, որը որ Ամերիկայում այդ արժե թղթերի շուկա մտնելն էր Bitcoin-ի, որը որ իր հետ բերեց մեծ աճ։ Ու փաստացի անցած տարի, երբ որ մոտ 25,000-ից կուրսը բարձրացավ հիմիկվա 70,000, դրան հիմնականում նպաստել է հենց Bitcoin-ի spot ETF-ը։ Ամառվա կողմերներ, ամառվա վերջ աշնասկիզբ, որ իմացանք, որ BlackRock-ը, ամենամեծ ներդրումային ֆոնդը Ամերիկայի, հետաքրքրված է Bitcoin-ի spot ETF-ով, ուզում է մտնել այդ շուկա, ու մենակ այդ ակնկալիքը, նախքան spot ETF-ի հաստատվելը, բարձրացրեց կուրսը 25,000-ից մինչև 40-45,000 դոլար։ Իսկ երբ որ spot ETF-ը հաստատվեց ու արդեն ռեալ հոսքերը սկսեցին մտնել Bitcoin, այս վերջի 3 ամսում, ինչ spot ETF-ը trade է անում, կուրսը բարձրացավ 40-ից մինչև 70,000 դոլար։ Այսպիսի մեծ բարձրացում է եղել Bitcoin-ի spot ETF-ի շնորհիվ։ Դա նաև հաշվի առնելով այն, որ այնտեղ գոյություն ուներ Grayscale, որը ուներ լիքը կուտակած Bitcoin, որը որ ինքը սպասում էր spot ETF-ը մի քանի տարի դատական process-ներով, բաներով գնում էր, սպասում էր դա հաստատվի, նոր ինքը կարողանա շուկայական գնով ծախի։ Իսկ Չինաստանի դեպքում նման տիպ բան չկա, այսինքն վաճառքի ճնշում գոյություն չունի։ Ու եթե Ամերիկան 10 տարի է տևել, որ Bitcoin-ի spot ETF-ը հաստատվի, որովհետև այնտեղ ռեգուլատորները ամեն գնով տորմոզ էին տալիս, չէին թողում, որպեսզի հաստատվի spot ETF-ը, Չինաստանի ու Հոնկոնգի դեպքում լրիվ հակառակն է։ Արդեն ձմեռվա կողմ անցած տարվա 2023 դեկտեմբերին, երբ որ ակնկալիքներ կային, որ հեսա Bitcoin-ի spot ETF-ը Ամերիկայում հաստատվելու է, հլա հաստատ չգիտեինք, բայց բոլորը դա էին ակնկալում։ Այդ ժամանակ Հոնկոնգը վերկացավ եւ հայտարարեց, իրանց ռեգուլատորների կողմից հայտարարություն եղավ, որ իրանք պատրաստ են Bitcoin-ի spot ETF-ի դիմումներ ընդունել։ Ինչպիսի մեծ կոնտրաստ է։ Ամերիկան ամենձև, այնտեղ իրանց ռեգուլատորը, բոլորը հերթով դիմում էին, ասում էին հաստատեք, Ամերիկան ասում էր, չէ, չենք հաստատի, ինչ-ինչ պատրվակներով չեն հաստատում, ինչև դատարաններում կրվեցին։ Հիմա Հոնկոնգը ինքը նախաձեռն նոմա, ինքն է հայտարարում, իրանց ռեգուլատորն է ասում, եկեք դիմեք իմ մոտ Bitcoin-ի spot ETF-ի համար։ Ու դրանից հետո եկան շատ արագ դիմումները, մոտ մի ամիս հետո դրանից հետո, հունվարի վերջ արդեն առաջին դիմումը եղավ Bitcoin-ի spot ETF-ի համար Հոնկոնգում, իսկ արդեն մի քանի օր առաջ պարզ դարձավ, որ ամենամեծ ներդրումային ֆոնդերը Չինաստանի նույնպես դիմել են Bitcoin-ի spot ETF-ի համար։ Սակայն գաղտնիք էր պահվում, կամ էլ վերջի պահին են դիմել դրա համար, որպեսզի շատ տենց աժիոտաշ չառաջացնեն շուկայում, ու պարզա արդեն ըստ էս լուրերի, որ ամենայն հավանականությամբ մյուս շապաթա հաստատվելու Bitcoin-ի spot ETF-ը, այս ռեգուլատորները այդ հաստատումները անում են պակետներով, փաթեթներով, այսինքն մի քանի ֆոնդեր, մի քանի կազմակերպություն միանգամից հաստատում են ստանում, ու հավանաբար այդ հաստատման օրվանից մի քանի օր առաջ են որոշել այդ ամենամեծ ներդրումային ֆոնդերը դիմել, որտենց շատ շուխուր աղմուկ չլինի դրա շուրջ։ Ու այդ ֆոնդերը իրանք կառավարում են մոտ 260-280 միլիարդ դոլար։ Այդ մենակ ֆոնդերի ներքո եղած գումարն է։ Բայց դրանից բացի կարևոր է իմանալ այն, որ Չինաստանում կա ահռելի քանակությամբ փող։ Իդեպ, եթե խոսում ենք պետական արժույթի մասին, ամենաշատ փողը գոյություն ունի Չինաստանում։
Ինչքան էլ որ զարմանալի է, երբ որ նայում ես շուկայական կապիտալիզացիաները արժույթների, ուղղակի այդ արժույթից ինչքան գոյություն ունի, ամենաշատը Չինաստանի փողը գոյություն ունի, հետո նոր ԱՄՆ դոլարն է, հետո նոր եվրոն է։ Ոնց է տենց ելնում կհարցնեք, երբ որ գլոբալ ռեզերվային արժույթը ամերիկյան դոլարն է։ Բանը նրանում է, որ Ամերիկան ունի մոտ 300 միլիոն մարդ բնակչություն, ու քանի որ ԱՄՆ դոլարը գլոբալ ռեզերվային արժույթ է, այդ պետության դոլարը արժույթը ինքը մի քանի անգամ ավելի շատ ազդեցություն ունի, քան եթե ուղղակի իր բնակչությունը դոլարը սպառեր։ Այսինքն այդ 300 միլիոն մարդու բնակչության էֆեկտը մի քանի անգամ բազմապատկվում է նրա շնորհիվ, որ օգտագործում են ԱՄՆ դոլարը նաև այլ պետություններում ու ինքը գլոբալ ռեզերվային արժույթ է։ Բայց երբ որ բանը գալիս է Չինաստանին, Չինաստանում կա 1.4 միլիարդ մարդ, ովքեր որ օգտագործում են մեծամասամբ իրանց տեղական փողը չինական յուանը, ու մենակ այդ բնակչության շնորհիվ չինական յուանի շուկայական կապիտալիզացիան ավելի մեծ է, քան թե ԱՄՆ դոլարինը։ Այսինքն այնտեղ լիքը փող կա, լիքը կապիտալ կա։ Բացի դրանից, վերջի մի տարին այնտեղ շուկայում մեծ տնտեսական ճգնաժամ է սկսվում Չինաստանում, արժեթղթերի շուկան է արդեն ահագին իջել, մոտ 20% էր իջել, հիմա մի քիչ վերականգնվել է, արդեն անշարժ գույքի շուկան է երկար ժամանակ անկման մեջ, ու դեռևս չի երևում որևէ պատճառ, որ այս պրոցեսը հետ շուր կգա, այսինքն անկումը դեռևս շարունակվում է, ու այնտեղ քանի որ շատ է փող տպվել, յուան տպվել, մարդկանց մեծամասնությունը նախընտրում են իրանց կապիտալը, իրանց փողը պահել նաև անշարժ գույքի մեջ, իսկ անշարժ գույքի շուկան աշխարհում անշարժ գույքի շուկաներից ամենամեծն է, 130 տրիլիոն դոլար, այդքան կապիտալիզացիա կա Չինաստանի անշարժ գույքի շուկայում։ Հիմա Չինաստանում կա մեծ քանակի անշարժ գույք, մեծ քանակի փող, ու անշարժ գույքը անկնում է, անկում է ապրում։ Ինչ կանեն չինացիք այդ դեպքում, երբ որ տեսնում են իրանց փողը արժեթղթերի շուկայում արժե զրկվում է, իրանց գույքի մեջ դրված փողը արժե զրկվում է, բնականաբար իրանց հետաքրքիր է գտնել ինչ-որ մի ակտիվ կամ ակտիվներ, որոնց գինը որ աճում է։ Դրա համար նաև վերջին տարիներին հատկապես Չինաստանը ռեկորդային քանակով ոսկի է առնում, ու դրան այլընտրանք նաև կարելի լինի ինդիվիդուալ քաղաքացիների համար, որպեսզի իրանք բիտքոին առնեն։ Ու երևի թե դրանից է գալիս այդ մեծ պահանջարկը, մեծ ճնշումը դեպի ֆոնդեր ու ռեգուլատորներ, որ հենց իրանք են նախաձեռնում, որպեսզի բիտքոինի սպոտ ETF-ի շուկա մտնեն։ Ու սա հիմա սպասվում է մի քանի օրվա մեջ։ Այսինքն եթե մյուս շաբաթ արդեն հաստատվում է, այնտեղ գրված էր, որ մոտ 10 օր էլ կարող է տևի, մինչև արդեն տրեյդինգը սկսվի, այսինքն եթե մի 10-15 օրվա մեջ հաստատվում է, դա նշանակում է նոր կապիտալ է մտնում բիտքոինի շուկա, ու դա մենակ կարա դեպի վեր բարձրացնի գինը, որովհետև այդտեղ դեռևս չկան մարդիկ, ովքեր ունեն այդ սպոտ ETF-ից։ Սկզբից պետք է մարդիկ առնեն մենակ, հետո որ առնելուց հետո, եթե ինչ-որ պահին որոշեն վաճառել, նոր վաճառեն։ Այսինքն մենակ դեպի վերև գնի ճնշում ալինելու բիտքոինի սպոտ ETF-ի հաստատումից հետո Չինաստանում։ Հիմա եթե սա դեռ բավարարություն չէր, մի հատ էլ որպես բոնուս բանկ թողեմ, ես էլ Ռուսաստանի կողմից, Ռուսաստանի կենտրոնական բանկի նախագահը 2 օր առաջ ապրիլի 8-ին հայտարարել է, որ ուզում է, որ արագացնեն, երևի իրանց ազգային ժողովին այնտեղ կոչանում, որ արագացնեն հաստատումը, որպեսզի միջազգային փոխանցումները, վճարումները ու առևտուրը նաև հնարավոր լինի անել կրիպտոարժույթներով։ Ինչն է դրա պատճառը։ Հիմա սկսեց պատերազմ, սկսեցին սանկցիաներ, Ամերիկան կտրեց Ռուսաստանին Swift-ից, Visa-ից, Mastercard-ից, բայց Ռուսաստանում կա 100 միլիոնից ավել բնակչություն, կան հասարակ մարդիկ, կան բիզնեսներ, որոնք որ պետքա ամեն օր իրար հետ առևտուր անեն։ Ու երբ որ չկան այս վճարային համակարգերը, պարզա, որ դրան այլընտրանքներ պիտի սկսեն մարդիկ մանգալ։ Հիմա դոլարից կտրվեցին, լիքը առևտրաշրջանառություն հիմա Ռուսաստանը յուանով անում, Չինաստանի փողով անում, ու հատկապես Չինաստանի հետ այդ առևտրաշրջանառություն լինում, նաև ինչ-որ չափ ոնց որ ռեզերվներից են չինական իրանց փողով պահում, բայց էլի Ռուսաստանը ստացվում է հիմա Ամերիկայից էր կախված, հիմա դառնում է Չինաստանից կախված, որովհետև երբ որ դու օգտագործում ես ինչ-որ պետության արժույթը, դու իրանից կախվածության մեջ ես ընկնում։ Ուստեղ շատ տրամաբանական է, որ նրա փոխարեն, որ դու գնաս հիմա մեկի կախվածությունից մտնես ուրիշի կախվածության մեջ, կարելի է ընտրել նեյտրալ փող, որը որ այս պայն կրիպտոարժույթներն են, որը այս պայն բիտքոինն է, ու դրանով անել առևտրաշրջանառությունը։
դու ավելի ապահովագրված կլինես, ավելի շատ ֆինանսական անվտանգության բարձիկներ կունենաս, քան թե եթե դու ինչ-որ պետության ուրիշ պետության առույթ օգտագործեր։ Ու հիմա այս ամեն ինչի ֆոնին մեծ պահանջարկ կա ամենայն հավանականությամբ մտնելու կրիպտոյի ու բիտքոյնի շուկա, դրան եթե գումարում ենք նաև հալվինգը, որը որ արդեն մոտ 10 օրից է լինելու, նրան որ տնտեսական ցիկլը ավարտին է հասնում ու ճգնաժամը սկսվում շատ եվրոպական երկրներում, Չինաստանում, Ամերիկայում նույնպես, ավելի է հետաքրքիր դառնում, հրապուրիչ դառնում կրիպտոարժույթների շուկան ու բիտքոյնը։ Եվ ուրեմն եթե դուք էլի մի փոքր անհանգստացած եք այս վերջին շրջանի բիտքոյնի կուրսի տատանուններով, ես էլ թող մի հատ դրական լուր լինի, ես էլ թող համոզմունք ձևավորի, որ պահանջարկը դեռևս գնալով մենակ մեծանում է ու խոշոր երկրների կողմից է մեծանում, խոշոր ներդրումային ֆոնդերի ու ամենամեծ բնակչություն ունեցող Չինաստանի կողմից, ու քիչ-քիչ այդ պետությունները գնալով հանձնվում են Bitcoin-ին, այն որ ասում է, եթե դու չես կարող հաղթել նրանց, միացիր նրանց։ Չինաստանի դեպքում սա ենք տեսնում, որովհետև հերթով ինչ կա չկա, Չինաստանը արգելում է Bitcoin-ի հետ կապված, այնտեղ mining-ն է, փոխանցումներ է, trading-ը, չգիտեմ ինչա։ Հիմա այնտեղ ներդրումային ֆոնդերը արդեն մտնում են պաշտոնական շուկա, Bitcoin-ի spot ETF-ի շուկա։ Ու այնտեղ իդեպ բանա մի քիչ երկու կողմից է այդ խաղը գնում, եթե կենտրոնական կառավարությունը այնտեղ պահանջում է, որ total control լինի ամեն ինչի վրա, ֆինանսների վրա նույնպես, ապա կան հատուկ ընդ ներդրողներ, անհատ ներդրողներ ու հենց փող ովքեր որ ունեն տնօրինում են, իրանք շահագրգռված են, որ անկախ ու ավելի շատ դեպի վերև գնացող ակտիվներ ունենան, ոչ թե այն չինական յուանը գրկեն ու ինֆլացիայից չկարողանան պաշտպանվել, իրենց կապիտալը կորցնեն։ Այսօր այսքանի, եթե հետաքրքիր էր հավանեք տեսանյութը, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք։